Անոնը ով իմանցս օրդնեդերը եւ անոր փոլոր բարերարությունները մի մորնար որ գկավե փոլոր անօրենությունները ու գպժշկեք ու փոլոր հիվանդությունները որ գփրկեք ու ցանկդ աբագանութենե եւ գբսագեք ես ողորմությունով ու քութությունով որ գլեցնեք ու ձերությունդ բարությունով ու քո մանգությունդ արզիվինպես գնորոքվի եկեք դեր օրդնենք եւ հարավորենք իր անունը երկելով ոտքի վրա 32-րդ երգը երգ 32 մի երգենք առաջին 3 համարները Skançeli pörgiçme Iisus'im der pörgiçme inse skançeli Cehkvat şayrim meç bahensiz irterker Urgan keder Christ haceli Hokis gebahe Cehkvat şayrin meç Çoruz aravot yergrem ver Gankıs gebahe Sirun horut yat meç Urgıtzats genzi sir çerker Urgıtzats genzi sir çerker Skançeli pörgiçme Iisus'im der Gövertsene zanır pernim Hızora çonzismiş gövnever Noroj yesköntonim Okis gebahe Cehkvat şayrin meç Çoruz aravot yergren ver Gankıs gebahe Sirun zorut yan meç Urgı norenzi sir çerker Urgı zatskenzi sir çerker Ortnot yunernir antivlerut yampür Göbesagen varganernim Hapstag vasgerkem pargastud zuspür Vorain bisi pergiçmonim Hokis gebahe Cehkvat şayrin meç Çoruz aravot yergren ver Gankıs gebahe Sirun zorut yan meç Urgıtzatsken irtir çerken Urgıtzatsken irtir çerken Minç vortki vra yenk Գարտանք փոխանցածապար 34-րդ ընթերցումը ընթերցում փոխանցած ընթերցում 34 Դերոջը աչքերը արդարներուն վրա են ու անոր ագանչները անոնց աղաղագին Ով աղոտքի լսող, քեզի բիդիկա ամեն մարմին, ով դեր լսե իմ աղոտքս ու իմ աղաղակս թող քեզի հասնի։ Իսկ դու երբ աղոտ կնես, մտի ինձ ինձ յագը ու դու զոցե
Եվ աղոտ գրեք ու որդ, որ կաղդուկ դեր դկրտնվի, և ու հայրդ, որ կաղդուկը դվեսնեն, կեզի հայտնավես ադուցում պիտիենեն։ Խնդրեցեք և բիդի դրվի ցեզի, փնդրեցեք և բիդի փացվի ցեզի, վասնզի ամեն ով որ գփնդրե, գգտնե և ամեն ով որ թուրը գզարնե, բիդի փացվի անոր։ Արթուն կեցեք և աղոտ գրեք, որպեսզի գործության մեջ չմտնեք։ Չանքի մեջ չուլասիրտ չլանք, հոգիով փորփոքեցեք, դերոջը ծառայեցեք, հույսով ուրախ եղեք, նեղության մեջ համբերեցեք, ըստեպ աղոթքի գեցեք։ Ամեն աղոթքով ու խնդրվածքով, ամեն աղոթ գրեք հոգիով, ու այս բանի մեջ կսկեցենք դարարյալ հարաբերության ու հավաչանցով, բոլոր սուրբերուն համար։ Փանիմ համար հոգ մի ունեք, հաբա ամեն փանի մեջ աղոթքով ու աղաչանքով, քոհությունով մեկտեղ ծեր խնդրվածքը Աստծո հայտնի ըլլա։ Անդադար աղոթ գրեք, ամեն բանի մեջ քոհություն ունեք, վասնզի այս է Աստծո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Եթե ցեզմե մեկը նեղության մեջ է, աղոթք թողնե, եթե մեկը ուրախ է, սաղմող թող երգե։ Ձեր բացակները իրավունք խոստովանեցեք ու աղոթ գրեք իրավունք համար, որովհետեւ բժշկերի արդարին ջերմերան աղոթքը շատ հասկացություն ունի։ Քոհություն գմալցանեն քեզի երկնավոր հայր, որ այսպիսի դերմը փրկիչը հայրը ունենք, որ մենք ազատ ենք առանց միջնորդի, առանց ովևէ արգելքի քեզի քալու եւ խնդրելու։ Փառք կտանք Աստծո համար, մեր սրտերուն աղոթքները ով դեր թուն լսե, ամեն մեկուս իրեն գամքին եւ պետք եղածին համեմատ եւ շնորհե մեզի որ գարենանք քո արժևը շնորհ գտնել եւ ավետարանիդ վայելուչ կյանք ապրիլ, օրհնե այս պաշտամունքը սկիզբեն մինչև վերջը փառքիդ համար խնդրենք, ամեն։ Մի շարունակենք մեր պաշտամունքը երգելով նաև մեր երկրորդ երգը 611 ոտ նստամեր նստած տեղերեն երգենք։ Սպասեմ ես, հույսս տրած իր խոսքին, իր խոստումին հավավինած, միշտ վստահ է իմ հոգին, դերոջ կսպասեմ ավելի,
շալույսին և արևի շողերուն հույսի դեր իր մոտ կան անթիվ շնորհքներ Գողջունենք ձեզ Քրիստոսի անունով, որ եկած եք Աստված պաշտելու, բարիքալուստ և բարիլույս ձեր բոլորին, դերունական այս օրհնյալ առավոտյան մեջ դարձյալ Տերոջ տունը ըլլալու ուրախությունը և միասին ըլլալու արտոնությունը ունենք, այսօր որչափ փառք տանք քիչ է։ Նկատի ունենալով, որ այս տարի հուլիս 1-ը հայ ավետարանական եկեղեցին 180 ամյակն է։ Հետևաբար այդ ուղղությամբ մեր լրատուի մեջ գրվեցավ, որ գսե քանի օր վերջ հուլիս 1-ին հիշադակումն է հայ ավետարանական եկեղեցու ծննդյան 180-րդ տարեդարձին, որը գոյություն ունեցավ հուլիս 1846 թվականին 40 անդամներու սրբազան ուխտով։ Գարժե հիշել, թե եկեղեցին մարդկային նախաձեռնության արդյունքը չէ, հապա Տեր Հիսուս Քրիստոսի շինությունն է այդ։ Եկեղեցին քանի մարդոց մեկ գազմագերբությունը չէ, ոչ ալ փարիսիրական ընկերությունը 1846 թվին 40 հավատացյալներու ուխտը չէր, որ ծնավ Հայաստանի այս ավետարանական եկեղեցին, հապա Տեր Հիսուս Քրիստոսն էր, որ կշինե իր հարազատ մեկ եկեղեցին իր խոստումին համեմատ։ Պիտի շինեմ իմ եկեղեցիս, ըսավ Տեր Հիսուս, գիշեք Պետրոսին, այս ժայրին, այս հավատքին, այս վկայության վրա։ Այս կարևոր մայլստոնը հանգամանորեն պիտի հիշվի հաջորդ կիրակի հուլիս 5-ին Փարապանության պաշտամունքով կսպասենք բոլորդ, ինչպես նաև լուր տվեք ձեր այն բարեկամներուն, որոնք այսօր բացակայ են։ Շնորհակալություն նվիրատվություններուն համար։ Աստուծո սրբազան խոսքեն պիտի գարտամ առաջին Հովաննու 5-րդ գլխուն ներողություն առաջին գլխուն 5-ն 10 համարները առաջին Հովաննու առաջին գլուխ 5-ն 10-րդ համարները Ասիկայի այն պատկամը, որ իր մեր լսեցինք ու ցեզի իմացնենք, թե Աստված լույս է ու անոր մեջ բնավ խավար չկա։ Եթե ասենք, թե անոր հետ հաղորդագից ենք ու խավարի մեջ բդդինք, սուտ կխոսենք և ճշմարտությունը չենք ասեր։ Հապա եթե լույսի մեջ գալենք, ինչպես անիկա լույսի մեջ է, իրարու հետ հաղորդագից կլանք ու անոր որդին Հիսուս Քրիստոսին արյունը մեզ ամեն մեղքե կսրբե։ Եթե ասենք, թե մենք մեղք մչունենք, ինքնից կխապենք ու մեր մեջ ճշմարտություն չկա։ Եթե խոստովանենք մեղքերնից, հավատարիմ ու արդար է անիկա մեր մեղքերուն թողություն տալու և մեզ ամեն անիրավութենե սրբելու։ Եթե ասենք, թե մեղքը չգործեցինք, ստախոս կցուցնենք զանիկա ու անոր խոսքը մեր մեջ չէ։ Նաև պիտի գարտամ 32-րդ Սաղմոսին առաջին 5 համարները, Սաղմոս 32 առաջին 5 համարները։ Երանի անոր, որուն հանցանքներուն թողություն եղավ,
ու անոր մեղքերը ծածկվեցան։ Երանի այն մարդուն, որուն դերը անօրենություն չի սևեր, ու անոր հոգին մեջ նենքություն չգա։ Երբ մեղքերս չխոստովանեցա, ոսկորներս մաշեցան, ամեն օր աղաղագելովս, վասնձի ցորեկ ու գիշեր կուցեկդ իմ վրաս ծանրացավ, իմ թասությունս ամարվան չորության դարձավ։ Իմ մեղքս քեզի հայտնեցի, ու իմ անօրենությունս չծածկեցի, ըսի թե Տերոջը պիտի խոստովանիմ հանցանքներս, ու տուն ներեցիր իմ մեղքիս անօրենությունը։ Թող Տերը օրհնե իր սուրբ խոսքին ընթերցումը։ Եկեք ինչպես ամեն անգամ գաղութենք Աստծո, այսօր անգամ ևս մինչ այստեղ են գաղութեմ, եկեք բոլորս մինչ կխոնարհենք, մեր սրտին մեջ ընալ մեր աղոթները պարզացնենք այն հավատքով, որ Տերը ներկա է եւ երկնքի թուրերը բացեն մեր աղոթները լսելու եւ թող Աստված պատասխանե մեր սրտի բոլոր աղոթները։ Ով մեր Աստվածը եւ մեր Թագավորը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, որքան շնորհակալ ենք քեզ այս առավոտ, որ անգամ ևս մեզի այս արիթը դվիր քուդանդ մեջ հավաքվելու, քեզի օրհնելու, քեզի բաշխելու, քու անունդ փառավորելու, որովհետև դու ով դեր մեզի ստեղծեցիր, որովհետև ով դեր դու քու աթորդ ամեն աթորևեր է, որովհետև դու թագավորներուն թագավորն ես, դերերուն դերն ես, եւ քեզ մե բարձրը չգա։ Անոր համար փառք ուտանք քեզի, այս քու զորությանդ համար, որ երբեք ով դեր չի համեմատվիր, ոյ մեկ ուժի եւ ոյ մեկ թագավորության հետ։ Փառքը լա քեզի ով դեր որ դու այս քու զորությանդ մեջ փարի Աստված ես, որուն ով դեր քու սիրտդ քու զավակներուդ վրա է, որոնք մաքուր սրտով քու անունդ կգանչեն։ Ով դեր մենք այստեղ եկած ենք քու տանդ մեջ, այս առավոտ քու անունդ կգանչենք։ Եվ ինչպես ով դեր ըսիր մեզի, իմ երեսս փնտրեցեք, այսպես ով դեր այս հավատքով, այս փափակով գուքանք քու արջևդ, քու երեսը փնտրելու, գուքանք ով դեր քու թուրդ փախելու, գուքանք ով դեր քեզի փնտրելու, որովհետև դու մեզի պատվիրեցիր այս բոլորը անել, եւ դեր մենք քու գարիքդ ունենք, քու պետքդ ունենք, ով դեր քեզմով է որ մենք մեր կյանքը գաբրինք, եւ գիտենք ով դեր որ առանց քեզի ոչնչություն ենք ով դեր, դու ես որ մեզի արժեք կուտաս, դու ես որ մեզի վեր կհանես, մանավանդ ով դեր դու ես որ մեր մեղքերը գներես, երբ ամեն անգամ քու արջևդ կուքանք գոդրված սրտով, զղջումով, խոստովանությունով, ապաշխարությամբ, գուքանք քու արջևդ եւ գսենք քեզի ով Աստված, մենք մեղավոր մարդ ենք, գսենք քեզի ով դեր այդ մաքսավորին պես, Աստված, ողորմ է ինձ մեղավորիս, այսպես կուքանք դեր քու արջևդ, վստահելով ով դեր, քու ով դեր սրտիդ, քու հայր ըլլալուտ, քու բարի ըլլալուտ, ով Աստված կուքանք քու արջևդ, մեր բոլոր հոգերովը, մեր բոլոր պետքերովը, այն վստահությամբ որ դու ադոնք գիտես բոլորը, բայց կուզես ով դեր որ նաև մենք քու արջևդ անոնք գրկնենք, արդասանենք, աղոթենք, ով դեր հիշե մեր մեջ եղող հիվանդները, հիշե գարիքավորները, հիշե անոնք որոնք պետք ունին ֆիզիկական բժշկության, ցերկդ երկարի ով դեր եւ երկնային բժշկությունդ բարգեւե, հիշե անոնք որոնք ինգած են, հիշե անոնք որոնք հերացած են քեզ մե ով դեր, հիշե անոնց որոնց հավատքը բաղած է ով դեր, Դու ով դեր քթասիրտ Աստված ես, ցերկդ երկարի ով դեր, ինչպես անդամալուծին ոտքի հանեցիր, այնպես ով դեր,
մեզի հոգևոր անդամալույցներուս ոտքի հանե, մեր հավատքը ավելցուր, ով Աստված, քեզի համար անգարելի բան չի գա ով դեր։ Անոր համար գաղութենք, որ դու այս աշխարհի խաղաղություն դաս, շնորհ կնես ով դեր, որ պատերազմները թաթարին, սեր եւ խաղաղությունը լա այս աշխարհի վրա։ Գիտենք ով դեր միայն քու ներկայությունով ըդ կլա դիգա, բայց նորեն կխնդրենք քեզ մե, որովհետև դու փափակեցար որ այդպես անենք։ Գաղութենք, որ հիշես մեր ընտանիքները, մեր դուները, մեր զավակները, անոնք բոլորը քեզի կհանձնենք ով դեր, վստահելով քու հովանի թևերուդ, որ դու պահապան եւ պաշտպան կլաս։ Գաղութենք այս եկեղեցին համար, որ հիշես այս եկեղեցին, այցելություն ունես, հավատքը զորացնես, նվիրումը ամրապնդես, քու խոսքը տրգես, ով դեր, շնորհ կրե, որ մեր սրտերը թեպի քեզի ուղված ըլան, մեր աչքերը թեպի երկինք նային ով դեր, ուր մեր օգնությունը գուկա, ուր մեր աղոթքներում պատասխանները գուկան, ով դեր այս պաշտամունքի մնացած վարյանները քեզի կհանձնենք, որ դու մեզի հետ ըլլաս, որ դու ով դեր, մեր ականջները փանաս, քու խոսքը տրգես եւ նորոգես մեր սրտերը, քեզի կհանձնենք ամեն բան, ով բարի Աստված, անգամ ևս շնորհակալ ենք քեզ մե, քո հուշուն կմատուցանենք քեզի ամեն բանի համար, փառք, բադիվ, երկրպագություն գվայրե քեզի, ամեն։ Դարձյալ պիտի երգենք մեր վերջին երգը, ուրեմն 90-րդ երգն է, երգ 93, պիտի երգենք առաջին, երկրորդ եւ վերջին համարները այս երգին, առաջին, եւ երկրորդ եւ վերջին 5-րդ համարը։ Եղավ մեղած ողբերգիչ հիանալի, փրկյալ ենքարդ բարդնև ջարված ողբերգիչ հիանալի, ողինչ հիանալի, փրկիչ իմ Իսուս, ողինչ հիանալի, Բարեն ավետ ողբերգիչ հիանալի, որ հաշտեցուցիս հորը հետ ողբերգիչ հիանալի, ողինչ հիանալի, փրկիչ իմ Իսուս, ողինչ հիանալի, Անոր գուդամ իմ սիրձոսեր ողբերգիչ հիանալի, աշխարհից մե բան չսպասեր ողբերգիչ հիանալի, ողինչ հիանալի, փրկիչ իմ Իսուս, ողինչ հիանալի, փրկիչ իմ եւ դեր։ Բարի լույսը բոլորին, որքան մեծ
շնորհք է, որ Տերը մեզի գուտա, որ իր դունը հավաքվենք զինք օրտնելու համար, շատերս կուկանք մոտ տեղեր են, շատերս կուկանք հեռու տեղեր են։ Այսօր որքան ուրախ ենք, որ Հրայր Շնորհքյանը մեզի հետ է Օտավայեն եւ մեր սերի բարեկամը եւ Հրայրին բարեկամը Ջոնին մեզի այսօր գայցել է Բեյրութեն։ Շատ շնորհակալ ենք ձեզ մեր, բարի եկացեք եւ Տերը օրհնե ձեր այցելությունը եւ զորացնե ձեզի եւ ձեր ընտանիքները։ Քրիստոնեական կյանքի մեջ բան մը գա, որ թյուրին է ասելը, բայց դժվար է անելը։ Եվ անիալ խոստովանությունն է։ Թյուրին է ասել գխոստովանիմ, բայց երբ որ ժամանակը հասնի խոստովանելու, ադիգա արդեն շատ դժվար քայլ մը գլա մեր առջևը։ Հարցումը գուկա արդյոք պետք է խոստովանենք, որքան կարևոր է խոստովանությունը։ Խոստովանությունը ամենադժվար քայլերեն մեկն է։ Դժվար էր Ադամին համար, դժվար էր Դավիթին համար, դժվար էր Պետրոսին համար եւ դժվար էր ուրիշ անձերու համար, նաեւ դժվար է մեզի համար։ Սա իրականությունն է, որ չենք կրնար խուսափիլ։ Գուզենք մենք մեզի պաշտպանել, մենք մեզի արդարացնել, պատճառաբանություններ տալ, ինքնիս փախտadel ուրիշներու հետ, որ մենք ավելի լավ ենք, ավելի բզդիկ մեղավոր ենք, ավելի քիչ մեղավոր ենք, մեզ մե ուրիշներ շատ ավելի մեղքեր կգործեն եւ կփորձենք մեր մեղքերը ծածկել։ Շատերս ընտանիքներ ունենք, շատերս բզդիկներ ունեցած ենք եւ շատերս տակավին ունենք բզդիկներ, որ հանգարց դունի մեջ փամը կբադահի, փամը կգդրվի, կամ բզդիկներեն մեկը չարություն մը գնե։ Գուզենք իտնալ ով վրավ եւ եթե քանի մը բզդիկներ կան, մեկը մյուսին վրա գնե։ Եվ վերջավորության, երբ որ քիծանք ով է ընողը, գսկսի այդ բզդիկը պատճառաբանություններ տալ, թե ինչու ուրավ։ Եվ ընդհանրապես իր եղբայրը կամ քույրը գլա հանցավորը, մեղավորը, որ ցևովը պատճառ դարձավ, որ ինքը այդ սխալը անե։ Ով սորեցուց այս բզդիկին այսպես մտածել։ Ոչ մեկը։ Մարդ արարածին հետ կծնի ինքնարդարացումը։ Որտուն թեգուզ ընդունիս, որ սխալական ես, բայց կուրած սխալդ, կուրած մեղքիդ պատճառը ուրիշն է եւ ոչ թե տունես։ Եվ շատ անգամներ մենք մեզի կալով գսենք ջնշումի դագեի կամ ամեն մարդ կնե այս մեղքը կամ հոգնած էի, չի մտածեցի ուրիշներ պատճառը։ Անցյալները կգարտայի գսե առաջին անձը, որուն հանդեպ սուտ կխոսիս, երբ քու մեղքդ կծածկես, անիալ տուն քեզի ես։ Տուն քեզի կստես, տուն քեզի սուտ կխոսիս։ Աշխարհի սկիզբեն ի վեր այս վիճակը իրականություն մնե։ Ադամ եւ Եվան անհնազանդ գտնվեցան, ինքնին ծածկեցին եւ Աստուծո հետ հաղորդակցությունը գդրվեցան։ Թեպետ իրենք կապրեին կյանքը, որ
ամեն մարդ կուզե ապրիր այդ կյանքը, երազային տրախտային կյանքը, ուր վախ չգար, բահվդիլ չգար, ամոթ չգար, ինքզինք ծածկել չգար և այս բոլորին գողքին ուրախություն գար, խաղաղություն գար, Աստուծո ներկայությունը գար։ Բայց եկավ փորձությունը և իրենք ցախողեցան այդ փորձության մեջ և հանգարց ամեն բան փոխվեցավ։ Փորձեցին ինքզինքնին ծածկել և բահվդիլ։ Արդյոք ծանոթ է այս բանը։ Երբ որ սխալ գնենք, նույն իրավիճակին մեջ կգտնվենք, բահվդելով և ինքզինքնիս ծածկելով։ Արդյոք երբ մեղքի կյանքի մեջ ենք, մեր աղոթքները կշատնան, մեր պաշտամունքը կխորանա, մեր Աստծո խոսքը գարթալը և սերդելը կշատնա, անշուշտ ոչ։ Ճիշտ հակառակը դեղի կունենա։ Աստուծմե կհեռանանք, կքաշվենք և հոգևորապես լուր կմնանք։ Եվ հանգարց Աստված կուքա և գսե ուր ես ատամ, և ժամանակը դեր որ ատամ ինքզինք հայտնե թե ուր էր, ուր ես ատամ հարցում մնե, որ ցույց կուտա Աստուծո շնորհքը, որ Աստված ինգած և բահվդած մարդուն ետևեն գերտա փնտրելու։ Ինչպես այն հովիվը, որ Հիսուս օրինակը տվավ, որ 100 ոչխար ուներ և հազիվ մեկը որ գործընծուց 99 ցկեց այդ մեկ ոչխարին ետևեն երթալու։ Շատերս այն տպավորությունը ունենք, որ Աստված երկինքի մեջ կսպասե, որ անոր մեղք գործեց, անոր խայտարագե, կամ ինչպես մենք հայերս կսենք, գլուխին զարնե։ Բայց Աստված այդպես Աստված չէ, այլ Աստված մնե, որ գուզե մեզի գրթել, գուզե մեզի դիսիպլին ընել։ Աստված սուրբ է և գուզե, որ իր զավակներն ալ սուրբ ըլլան։ Խոստովանությունը ջամփա մնե, որ մենք գտարնանք մեր հոր Աստծուին, Հիսուս Քրիստոսի միջոցով։ Անիգա ինքզինքնիս անդրադառնալն է, որ մենք ով ենք և ինչի պետք ունենք, որ մենք մեղավոր ենք և փրկիչի պետք ունենք։ Խոստովանություն փարացիորեն կնշանակե նույն խոսքը գրտնել, նույն բանը գրտնել։ Երբ Աստված գործողությունը մեղք կգոչե, խոստովանիլ կնշանակե այդ գործողությունը ընդունել և ասել այո ով դեր, ես մեղանչեցի, ես մեղավոր եմ։ Այսօր կապրինք ժամանակը, որ ամեն բան փոխված է։ Ինչպես որ գսվի, սեղանը հագարակ դարձված է։ Ինչ որ բարի է, չար կվերակրեն, ինչ որ չար է, բարի կվերակրեն։ Ինչ որ ճիշտ է, սուտ է գսեն, ինչ որ սուտ է, ճշմարտություն է գսեն։ Ինչ որ լույս է, խավար է գսեն, ինչ որ խավար է, լույս է գսեն։ Օրեր կապրինք, որ սեղանները գտարնան և աշխարհ գուզե մեզի նոր ճշմարտություններ տալ։ Ասի նորություն չէ մեզի համար, որովհետև Աստծո խոսքը Եսայի մարգարեի միջոցով այս իրականության մասին մեզի դեղեկացուց։ Երբ Եսայի մարգարեն գսե 5-րդ գլխում 20-րդ համարին մեջ, վայ անոնց, որոնք չարին բարի գսեն և բարիին չար, որոնք խավարը լույսի դեղ,
ու լույսը խավարի դեղ գտնեն, որոնք թարնը քաղցրի դեղ ու քաղցրը թարնի դեղ գտնեն։ Վայ անոնց կսե։ Եվ մենք այսօր գաբնենք այն օրերը, որ Աստված ինչ որ բնական ստեղծած է, աշխարհը գուզե ադիգա անբնականի փոխել, եւ ինչ որ անբնական է, աշխարհ գուզե ադիգա բնականի վերածել։ Սա ճշմարտություն է մեր առջև այսօր։ Բայց ընդրությունը մեզի գինա ընտրելու Աստված եւ իր խոսքը, ընտրելու ճշմարտությունը, ինչ որ Աստված գսե եւ ոչ թե ինչ որ աշխարհը գսե։ Երբ մեղքի մեջ գինանք, մեզի դժվար գլա խոստովանելը։ Երբ այդ զուգին մեջ գինանք, աշխարհի զուգին մեջ գինանք, մեզի դժվար գլա լույսի բերելը։ Գուզենք բժշկվել, բայց առանց ապաշխարության։ Գուզենք խաղաղություն ունենալ, ներքին խաղաղություն ունենալ առանց խոստովանանքի։ Գուզենք ներված լալ, բայց առանց գիտակցելու մեղքի ծանրության։ Աստված անփոփոխ Աստված է։ Երբեք չենք կրնար վերագանքնիլ, restoration, to restore, առանց անգերց խոստովանության։ Քիչ առաջ կարդացինք Սամոս 32-ը, Դավիթի Սամոսը, որ շատ գեղեցիկ կերպով գսե, երանի անոր, որուն հանցանքներուն թողություն եղավ, ու անոր մեղքերը ծածկվեցան։ Երանի այն մարդուն, որուն դերը անօրենություն չի սևեր, ու անոր հոգին մեջ նենքություն չկա։ Դավիթ կսկսի ուրախությամբ, երանի է այն մարդը, երանի ես, երանի եմ, եթե իմ մեղքերս և քու մեղքերդ ներված են։ Բայց այդ բոլորը ներված կլան, երբ որ գխոստովանինք, երբ որ գգիտակցինք մեր ովը լալուն, անորոմար Դավիթ կշարունակե ասելով, երբ մեղքերս չխոստովանեցա, ոսկորներս մաշեցան։ Ամեն օր աղաղակելովս, վասնզի ցորեկ ու գիշեր քուցերքդ իմ վրաս ծանրացավ, իմ թացությունս ամարվան չորության դարձավ։ Երբ կսե չխոստովանեցա, ոսկորներս մաշեցան։ Մենք հիմա մեր աթոռներուն վրա նստած ենք, ես ծեր արջև ոտքի գեցած եմ, որովհետև մարմնիս մեջ ոսկորներ կա։ Եթե ոսկորներ չունենանք, ոյը մեկս չենք կնար կոյադևել, չենք կնար կալել, չենք կնար նստիլ, չենք կնար գանքնիլ։ Դպրոցի մեջ դպրոցականները կսորվին բայոլոգի, գեսապանություն, որ մարդուն մարմինը ինչպես կազմված է, առաջին դասը որ կսորվին, ոսկորներու մասին է, գմախքի մասին կսորվին, որովհետև ամեն բան անով վրա կշինվի։ Ինչպես երբ որ շենք մը կշինենք, շենք մը պիտի շինվի, նախ սյուները կտրվին, գմախքը կշինվի շենքին, և ետքը այդ գմախքին վրա գավելնան բադերը, բադոհանները, թուրերը և բոլոր գործերը։ Մարդու մարմինը նույնն է, ոսկորներն են, որ անով վրա կշինվին։ Գսե երբ մեղքերս չի խոստովանեցա, ոսկորներս մաշեցան։ Ամեն անգամ, որ մենք հերու կլանք Աստուծմե, չենք խոստովանիր, մեր գանքնությունը, մեր զորությունը գսկսի մաշիլ և փլիլ։ Անորոմար տեսեք, որքան կարևոր է խոստովանությունը, մեզի ոտքի կգանքնեցնե։ Կարող գլանք մենք ապրելու։ Մեր կյանքը կնմանի մարդումը, որ գկալենք և ուսերնիս, գրնակնիս բայսակ մգա, անգլերենով գսեն backpack, դպրոցականները ունին ակ բայսակը։
Ամեն անգամ որ մեղքի մեջ գնանք կարծենք քարմը գավելցնենք այդ բայսագին մեջ։ Եվ կշարունակենք քալել։ Ամեն անգամ որ մեղավոր կգտնվենք քարմը գավելցնենք այդ բայսագին մեջ։ Խոստովանությունը այդ քարերը կբացեցնի։ Առանց խոստովանանքի կյանքերնից այնպես կլավոր կքալենք եւ այդ քարերը մեր գրնակն են, այդ ծանրությունը մեզի հետ է, գհոգնինք, գծանրապերնվինք, անոն համար Հիսուսը սավ, ինձի եկեք, ով բոլոր հոգնածներ ու պերնավորվածներ, իմ լուծը ծեր վրա արեք և ծեր լուծը ինձի դվեք, ծեր քարերը ինձի դվեք, որպես ես ծեզի հանքիստամ, ծեզի հանքչեցնեմ, Դավիթ կշարունակի ասելով իմ մեղքս քեզի հայտնեցի ու իմ անօրենությունս չծածկեցի ըսի թե դերոջը պիտի խոստովանիմ հանցանքներս ու դու ներեցիր իմ մեղքիս անօրենությունը ամեն անգամ որ սրտված անգերց կխոստովանենք Աստված գները Աստված չսեր մեզի վարյամը մտածեմ ժողովն եմ հրեշտակներուս հետ դեսնենք որոշումի կանք պիտի ներենք քեզի կամ ոչ այդպես չէ Աստված գները մեղավորին հանցանքները ամեն անգամ որ անգերց խոստովանություն կա Ձուղակ մգավոր սուտ խոստովանություն է գերց խոստովանություն է դարբերություն կա որ քիդակցիս մեղքիդ Եվ այդ մեղքդ խոստովանիս, դարբեր բաներ են իրար մե։ Քիդակցությունը, որտուն մեղավոր ես, որտուն մեղք գործած ես, բավարար չէ։ Անոր բիջի պետք է հաջորդե խոստովանանքը, որովհետեւ ներումը ստանաս։ Ցեզի օրինակ պիտի տամ։ Հութան մատնեց Հիսուսի։ Եվ Այդ թեպքեն ետք զղջաց իր ռացին և սավ անմեղ արյուն տապեցի։ Եվ ինչ հրավ, 30 արձատը որ ստացած էր, քնած և ետ հանցնեց։ Սա իր ըրած մեղքին քիդակցությունն է, քիդակցեցա, որ ինքը սխալ հրավ։ Բայց Աստծո խոսքը մեզի գսե, ինձին կգախեց։ Քիդակցությունը բավարար չէ։ Քիդակցությունը մեզի չի փրկեր։ Այլ քիդակցութենեն ետք խոստովանությունը։ Որբեսի իր դեղը գտնե։ Նույն օրը, նույն ժամուն Պետրոսալ մեղքի մեջ ինգավ և 3 անգամ ուրացավ Հիսուսի Աստծո խոսքը մեզի գսե ժամանակ մի եկավ որ Հիսուս նայեցավ Պետրոսի Պետրոս անդրադարձավ եւ հիշեց Պետրոս որ ըսած էր եթե բոլորը ուրանան ես քեզ չեմ ուրանալ Հիմա գիտեք մենք հայերս խոսք ունենք որ խելացի խոսք է ինչ կսենք մեծ գեր մեծ մի խոսիր, չէ, բոս մեկն էր, որ Պետրոս մեկն էր, որ մեծ կխոսեր, ես պիտի չուրանամ, չալ անգամներ մենգալ, ատկայն վստահ գլանք մեր զորություններուն վրա, մեր կարողություններուն վրա, մեր փորձառություններուն վրա, ասկայն տարի ես հավատացյալ եմ, սուրբ գիրքը գիտեմ, եկեղեցի կգամ, գծարայեմ, այս կնեմ, այն կնեմ, մեր զորություններուն վրա կվստահենք, մեծ կխոսենք, Բայց սատանան գինացն է մեզի Պետրոս ինգավ այդ սուղագին մեջ Բայց և այնպես հոն չի մնաց Աստծո խոսքը մեզի գսե դուրս ելելով թարնավես լացավ Եվ դերը տեսավ այդ սիրտը Դերը տեսավ այդ իր ներքին դարաբանքը Եվ գիտեք հարութենին ետք Հիսուս Պետրոսի հետ
բզդիկ ժողովը ունեցավ։ Անձնական ժողովը, Պետրոս, ինձի գսիրես, այո դեր գսիրեմ, Պետրոս, զիս գսիրես, անշուշտ գսիրեմ, Պետրոս, զիս գսիրես, գարձեք թե ինչպես Պետրոս 3 անգամ ուրացավ Հիսուսի, Հիսուս այն իրականության առջև դրավ, որ Պետրոս 3 անգամ գրկնե եւ ասե այո դեր քեզ գսիրեմ։ Սա անգերց խոստովանություն է, որ յուրաքանչյուրիս համար թասմը պետք է լա։ Երկրորդ օրինակ մնալ գուզեմ առնել ճշմարիտ խոստովանության Դավիթ թագավորը։ Դավիթ թագավոր շնություն կործեց, խաբեություն հրավ և ոճրագործություն հրավ։ Պերսափեի հետ շնացավ, ձացկեց իր մեղքը և անոր ամուսինին այնպես մտասավորում հրավ, որ այդ ամուսինը մահանա, ձացկեց իր մեղքը, գարձելով, որ Աստված իր երեսը դարձուցած է և չի տեսավ։ Աստծո խոսքը մեզի գսե ժամանակ մվերջ Աստված ղրգեց Նաթան մարգարեն և իրեն քեղեցիկ պատմությունը պատմեց։ Ով թագավոր, հարուստ մարդ մգար, որ շատ ոչխարներ ուներ և հանգարց այցելում ունեցավ և պետք էր, որ այս հարուստ մարդուն ճաշ պատրաստ է իր այցելուին և ոչխարը զոհե։ Այս հարուստ մարդուն դունին կովը աղքատ մարդ մգար, որ միայն մեկ ոչխար ուներ։ Այս հարուստ մարդը քնած փոխանակ իր ոչխարներեն մեկը առնելու և մորթելու, քնած այդ աղքատ մարդուն ոչխարը արավ, մորթեց և բերավ իր հյուրին առջև թրավ։ Հիմա այս հարուստ մարդուն ինչ պետք է լա ով թագավոր, և թագավորը զայրացավ, Դավիթ թագավոր զայրացավ և ասավ այդ մարդը պետք է մեռնի։ Նաթան մարգարեն թագավորին նայեցավ և ասավ թուն այդ մարդն ես։ Թուն այդ մարդն ես։ Դավիթ անդրադարձավ։ Մեղք գործեցի դերոջը հանդեպ։ Մեղավոր եմ ես։ Ոչ մեկ ինքնարտարացում, ոչ մեկ հանցանքը ուրիշին վրա նետել, ոչ մեկ ասել ստրեսի դակ էի, դիպրեշնի դակ էի, մեղքը գործեցի, ստիպված եղա, ոչ։ Ես մեղավոր եմ Աստուծո առջև։ Երբ մարգարեն դարձավ և իրեն ասավ դերը քու մեղքդ ներեց և պիտի չի մեռնիս, որովհետև ինքը ասավ պետք է այդ մարդը մեռնի։ Երբ ճշմարիտ խոստովանություն կլա, Աստուծո քթարած սերը գտապի։ Սա Աստուծո շնորհքն է։ Բայց եղբայրներ քույրեր, կարևոր բան մը գահոս։ Մեղքը իր հետևանքները ունի։ Նույնիսկ որ շատ անգամներ կխոստովանենք, մեղքը իր հետևանքները ունի։ Երբ պատմությունը կտեսնենք, կշարունակենք Դավիթի թագավորությունը, այո հզոր թագավորություն էր, բայց իր դունը դգարդ ուներ։ Իր զավակները իրարու հանդեպ թշնամություն ունեին, իր զավակը իր թեմ ըմփոստացավ։ Մեղքը իր հետևանքները ունի։ Որքան զգուշ ըլլալու ենք, որ հանգարց մեղքի քերի չդառնանք, մեղքը իր հետևանքները ունի։ Գեղձ խոստովանությունը գսե ուրիշը ստիպեց, ժամանակը այդպես բերավ, այդ վարգանին դգարի, միշտ պատճառաբանություն կա, բայց ճշմարիտ խոստովանանքը գսե ես մեղավոր եմ։
Ես պատասխանատու եմ իմրած մեղքիս։ Ոչ մեկ պատճառ չեմ դար։ Ես եմ խնդիրը։ Ես եմ, որ անհնազանդ եղա։ Եվ գսե դեր ինձի ոտքի հանե։ Խոստովանության մեջ օրհնություններ կան։ Երանի անոր, որուն հանցանքները թողություն եղավ ու անոր մեղքերը ծածկվեցան։ Խոստովանությունը դարձյալ գգաբե մեր հարաբերությունը Աստծո հետ։ Խոստովանությունը մեզի գազադակրե։ Խոստովանությունը այդ քարերը մեկ-մեկ գվերցնե մեր բայսակներեն, մեր բэքփեքներեն, որովհետեւ ուրախությամբ շարունակենք մեր ընթացքը։ Կարճ աղոթքը գրնա թուրփանալ խոստովանության։ Կարճ աղոթքը գրնա քեզի պաշտպանել, որ մեղքի մեջ չի դաբլդգիս։ Աստված ողորմե ինձի։ Մաքսավորին աղոթքը, կարճ աղոթքներ։ Բայց դերը գսե անի ավիրի արտարացած դուն կնաց։ Աստված ողորմե ինձի մեղավորիս։ Աստված ողորմե ինձի մեղավորիս։ Այս աղոթքի մեջ զորություն կա, որ քեզի կպաշտպանե, որ մեղքի մեջ չինաս, փորձության մեջ չինաս, ասի ֆորմուլամը չէ, այլ սրդեն ելած աղոթք մնե, խոստովանանք մնե։ Աստված ողորմե ինձի մեղավորիս։ Անարակ որդին թեպետ անդրադարձավ իր սխալարածներուն, բայց ինչ ասավ, ելեմ երթամ հորս տունը։ Մինչև իր հորը տունը չի գնաց, չի վերագանքնեցավ իր կյանքը, ռիստոր չեղավ։ Եվ որ խոզերու ճաշը գուդեր, անդրադարձավ իր վիճակին։ Եթե հորը տունը չերտար, նույն վիճակին մեջ պիտի մնար։ Հորը տունը երթալով իր վիճակը փոխվեցավ։ Եղբայրներ քույրեր, միան անդրադառնալը բավարար չէ։ Պետք է քայլ առնել եւ մեր հորը տունը երթալ։ Եվ թեպի Աստված երթալ։ Թեպի երթալ թեպի մեր հորը կով։ Ուր գսենք մեղանչեցի ով դեր։ Հայր մեղանչեցի քեզի թեմ։ Եվ ինչպես այդ մարդը ասավ, նոր հագուստ հագցուցեք։ Մադանի թրեք մադին, գոշիկներ դվեք իրեն, որովհետև իմ զավակս մերած էր, ողջնցավ, գործված էր, գտնվեցավ, ուրեմն պետք է ուրախություն ունենք։ Սա Աստուծո սիրտն է, որ ամեն մեկ զավակ, որ իրեն գուկա խոստովանությամբ, անոր ցերքերը բաց են, անոր սիրտը բաց է, ընդունելու մեզ ոյ է մեկը, ընդունելու ոյ է մեկ մեղավորը։ Ինչպես որ գարտացինք Հովանես Արաքյալի նամակին մեջ, եթե խոստովանենք մեղքերնիս, հավատարիմ ու արդար է անիկա մեր մեղքերուն թողություն տալու եւ մեզ ամեն անիրավութեն է սրբելու։ Եթե խոստովանենք մեղքերնիս, եկեք ասիկա վարժություն թողլա մեր կյանքին մեջ։ Խոստովանանքը վարժություն թողլա։ Խոստովանանքը շարունակական կորց մթողլա։ Մանավանդ չի կնացած։ Իրգունը Աստծո առջև գնանք եւ ասենք դեր ողորմե ինձի մեղավորիս։ Ները իմ մեղքերս։ Այն մեղքերը, որ կործեցի օրվան ընթացքին, ըլլա քիդակցապար, ըլլա անկիդակցապար, բայց ողորմե ինձի մեղավորիս։ Եվ նայեցեք ինչ հանգիստ փունը պիտի քնանաք։ Փորձեցեք։ Փորձեցեք չի խոստովանել եւ քնանալ, փորձեցեք խոստովանել եւ քնանալ։ Նայեցեք ինչ հանգիստ կում պիտի դա ցեզի Աստված, Աստծո խաղաղությունը քու վրա պիտի իջնե։ Ուրեմն եկեք ասիկա վարժությունը լա մեր յանքի մեջ։ Աստված ողորմե ինձի մեղավորիս։ Թող խոստովանանքը իրական դեղ ունենա մեր յանքի մեջ։ Եկեք մեր գլուխները խոնարհեցնենք։ Ով դեր շնորհակալ ենք քեզ մեր որդուն հայր Աստված ես։ Որդուն հայր ես, և ամեն անգամ, որ քու զավակներդ անգեղծությամբ կուքան քու առջևդ, թուն պատրաստ ես ներելու, թուն պատրաստ ես ընդունելու, թուն պատրաստ ես նորոգելու,
Թուն պատրաստ ես ով դեր քու ցերքերդ բանալու եւ ընդունելու ամեն մեկ սավագը դեր անոնամար գուքանք քո արչեվդ գկիտակցինք որ մենք դգար արարածներ ենք գկիտակցինք որ մենք մեղավորներ ենք եւ պետք ունենք քեզի պես փրկիչիմը անոնամար գվստահենք քեզի եւ գսենք ով դեր ները մեզի ով դեր ները մեզի ով դեր ները ինձի նորոքե զորացուր եւ ոտքի հանե որովհետեւ կարողանամ քու անունդ փառավորել եւ մեծարել շնորհակալ ենք ով դեր այս սիրույթ համար այս անսահման սիրույթ համար փառքը բադիվը երկրպագությունը գվայելե քեզի ամեն Դերունական աղոթքը ոտքի վրա երկելով պիտի վերջացնենք, բայց առաջ մեր նվերները մատուցանենք Տերոջը։ Ոտքի վրա ալանք, դերունական աղոթքով հագենք մեր պաշտամունքը։ Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիսի անուն քո, եկես արքայություն քո, եղիսին գամ քո, որպես երգինս և երգրի, ցած մեր հանաբազոր, դուր մեզ այսօր, թող մեզ զվարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց արդաբանած, և մի դահանիր մեզի փորձություն, Զիքոյ է արքայություն և զորություն և փառք Հավիդյանս և հիմա մեր Տերոջը Հիսուս Քրիստոսի անհուն շնորհքը, Հոր Աստծո անպատմելի սերը և Օգնություն Սուրբո հաղորդակցությունը ձեր բոլորին հետ ըլլա։ Ամեն։
ուրիշ չեք գնա երկել, ես այդ հատիկացած